Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, առաջիկա մեկ ժամվա ընթացքում պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Խնդրեմ։ Սկսենք այլ լրագրողներից, ովքեր նախորդ անգամ հարցի հնարավորություն չունեցան։ Մեդիահաբ։ Պարոն Փաշինյան, կառավարության նոր կազմն արդեն որոշել եք, սպասենք նոր պաշտոնանկությունների ու գործադիրում փոփոխությունների սպասենք։ Մեծ փոփոխություններ չեն լինի։ Որոշել եք։ Այո։ Ոչ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Հանրային հեռուստաընկերություն։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, այս ընտրություններն ուղեկցվեցին ընտրակաշառքների մասին բազմաթիվ բացահայտումներով ու դրսից պարտադրված մարդկանց բերելու, քվեարկելու համար տեղեկություններով։ Հետաքրքիր է, կա պատկերացում կամ մեխանիզմ պատկերացնելու համար, թե դա որքանով է ազդել ընտրության արդյունքների վրա, ու նաև դա հարուցեց այդ երևույթները հանրության շրջանում քննարկումներ հարուցեցին, թե որքանով է ճիշտ, որ Հայաստանում չապրողները գան Հայաստանում ապրողների ապագան որոշեն։ Հետաքրքիր է այդ առումով դուք ինչ եք կարծում, օրենքների փոփոխության կարիք կա, թե չկա։ Ու նաև վարչական ռեսուրսի հետ կապված էլ մի հարց, ընդդիմությունը շարունակ խոսում է այն մասին, որ դա չարաշահվել է, կիրառվել է և այլն։ Դուք էլ ձեր թիմի բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաներ էլ բազմաթիվ անգամ ասել եք, որ նման հանձնարարական չի եղել, բայց հետաքրքիր է, կա ուսումնասիրություն, թե տեղերում ինչպիսի ինքնագործունեություն է եղել, ինչքան այդպիսի դեպքեր կա։ Շնորհակալ եմ։ Դեք ինչ որ ասում եք, իրավապահ մարմինների և համապատասխան մարմինների քննության հարց է։ Մենք էլ իհարկե ականջալուր կլինենք և տեսնենք, թե ինչի մասին է խոսքը, բայց ես ուրիշ բանի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Իհարկե, այդպիսի վիճակագրություն էլ չկա, բայց ես չեմ կարծում, թե Հայաստանում եղել է երբևէ որևէ նախընտրական պրոցես կամ քաղաքական պրոցես, որտեղ, ասենք, օրինակ, հանրապետության գործող ղեկավարը կամ ընդհանրապես որևէ քաղաքական գործիչ ավելի շատ տեղ է այցելել և ավելի շատ ելույթ է ունեցել և ավելի շատ մարդկանց հետ է շփվել։ Այսինքն, եթե վարչական ռեսուրսի վրա ընդհանրապես հույս կամ հաշվարկ դրած լիներ որևէ մեկը, ինչ իմաստ ուներ այդքան էներգիա ծախսել, այդքան գնալ և այդքան իմ հույսը եղել և շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացին և նրա հետ երկխոսությունը։ Ես ուրիշ գործիք քաղաքականության մեջ ոչ ունեցել եմ, ոչ ունեմ, ոչ էլ կունենամ։ Ինչ վերաբերվում է պատերազմի եռագլուխ կուսակցությանը, ես վստահ եմ, առանց ընտրակաշառքի նրանցից ոչ մեկը խորհրդարան անցնելու շեմը չէր հաղթահարի։ Եվ ես ուզում եմ ասել նաև, որ այստեղ տեղի ունեցածի մեջ նաև դատաիրավական համակարգի պատասխանատվությունն է, որովհետև նախորդ ընտրություններում ընտրակաշառք տվածները ոչ միայն բանտում չեն, այլև այս պրոցեսում էլ շարունակել են իրենց գործունեությունը, և դատաիրավական համակարգը պետք է հանրությանը պատասխաններ տա։ Եվ հանրությունը պետք է ստանա հստակ պատասխան, ինչի է ֆինանսավորում ընդհանրապես դատաիրավական համակարգը, եթե հանցագործները շարունակում են փողոցներում ոչ միայն պտտվել, այլև իրենց հանցագործությունները շարունակել։ Եվ ես այս հարցերի պատասխանները ստանալու եմ։ Օրենսդրական փոփոխությունները հանրային պահանջ կա, ակնհայտ է, որ սահմանվի բնակության ցենզ քվեարկությանը մասնակցելու համար, և կարծում եմ, որ պետք է ինչ-որ արձագանք տանք այդ հանրային պահանջին։ Հաջորդ հարցը։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, այսօր կառավարությունը ընդունեց արտահանման շուկաների դիվերսիֆիկացիայի երկրորդ աջակցության ծրագիրը։ Ինձ հետաքրքիր է, այս պահի դրությամբ մենք ինվենտարիզացիա ունենք, հաշվարկներ արել ենք, ինչ գումարի ապրանք է այս պահին ընկել արդեն սահմանափակումների տակ Ռուսաստանի արտահանման մասով, և այստեղ այս ամբիոնից պարոն Պապոյանը, խոսելով ծաղկի սահմանափակումների մասին Ռուսաստան արտահանման, ասաց, որ Ռոսսելխոзнադզորը ինսպեկցիա է անում որոշ ձեռնարկություններում։ Ունենք արդեն արդյունքները այդ մասով, հա, ինչ է արվել, և ընդհանրապես կառավարությունը այդ սահմանափակումների վերացման մասով ինչ է արել, ինչ աշխատանքներ, միգուցե արդեն ունենք որոշակի արդյունքներ։ Շնորհակալություն։ Մենք գիտենք, որ ունենք անսահմանափակ շուկա և մեզ պետք է էականորեն ավելացնել արտադրության ծավալները, որ մեզ հասանելի շուկաներում կարողանանք մեր ապրանքները իրացնել։ Մնացած աշխատանքային հարցերն ընթացս կքննարկվեն։ Մենք ունենք ապրանքային դեֆիցիտ արտահանումը ապահովելու համար։ Շատ մեծ դեֆիցիտ ունենք, շատ մեծ դեֆիցիտ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Սիվիլ։ Պարոն վարչապետ, ՀԱՊԿ-ից արձագանքներ են գալիս, որ Հայաստանը իր անդամավճարները չի վճարում եւ դա պետք կունենա իր հետևանքները, եթե ասում են միտումը շարունակվի, ապա կարող է հարց տրվել նաեւ Հայաստանին հեռացնել ՀԱՊԿ-ից։ Պարոն վարչապետ, արդյոք այդպիսի ընթացակ կարգ գոյություն ունի եւ կարող է այդպիսի հարց առաջանալ եւ ԵԱՏՄ-ի մասով Սերգեյ Լավրովն է արձագանքել, նշելով, որ այս պահին Եվրասիական տնտեսական միության անդամ է Հայաստանը շարունակում մնալ, սակայն նա, քանի որ Հայաստանը արդեն ԵՄ-ի միանալու մասին օրենք է ընդունել, ուստի հարցը հրատապ է եւ պետք է արագ լուծվի։ Պարոն վարչապետ, արդյոք դուք խոսել եք ձեր գործընկերների հետ ու արագ լուծում ասելով ինչ նկատի ունեն կամ դուք ինչ արագ լուծումներ եք տեսնում այս հարցում։ ՀԱՊԿ-ի հետ կապված չեմ կարող մեկնաբանություն անել։ Ես գիտեմ, որ ՀԱՊԿ-ից հեռացման մեխանիզմ կա, այո, գործում է, եւ եթե անդամ երկրները որոշեն Հայաստանին հեռացնել, մենք ստիպված կլինենք այդ որոշումը ընդունել ի գիտություն, ուրիշ բան անելու չունենք։ ԵԱՏՄ-ի մասով էլ նախկինում բազմիցս մեկնաբանել եմ, նոր բան ասելու չկա։ Պարոն Փաշինյան, ընտրությունների օրը գիշերը ժամը 2-ի 3-ի կողմերն էր, ես 4/3 ընտրատեղամասում էի Արաբկիրի, քվեատուփի մեջ ծրարների մի մասը չէր բացվել, մեկ էլ տեսնեմ դուք ասուլիս եք տալիս ու ասում եք՝ ժողովուրդ ջան, ես պատմական հաղթանակ եմ տարել։ Այդ ընտրատեղամասում 1286 ընտրող մասնակցել էր քվեարկությանը, եւս 99 մասնակցել էին գոսպիտալի զինվորները, այսինքն ընդհանուր առմամբ 1385 ընտրողի ձայն հաշվի չէր առնվել։ Մի պահ մտածեցի, ասի, եթե դուք զոհված զինվորների թիվը պլյուս մինուսով եք ասում, երևի մտածել եք, դե մի պլյուս մինուս 2000 ընտրող այս կողմ, այն կողմ, էական նշանակություն չի ունենա ձայների վրա, ու այդպես հաշվարկել եք, որ դե մի 2000 այս կողմ, այն կողմ կլինի, բայց դա համատարած էր, միայն այդ ընտրատեղամասում չէր։ Ավելի ուշ պարզվեց, որ թիվ 8 ընտրատարածքի բազմաթիվ ընտրատեղամասերում նույնպես ձայների հաշվարկը չէր ավարտվել։ Հիմա հարց, եթե օրինակ 2025-ի բյուջե, 26-ի բյուջե մոտ 500 միլիոն դրամ մենք հատկացրել ենք ԿՀՀ-ին, եթե այդ կառույցը ոչ մի բան չի անելու, դուք եք ամեն հարցի պատասխանը տալիս եւ դուք եք որոշում, ինչի ենք մենք ֆիկտիվնի այդ կառույցներին պահում, նույնն էլ իրավապահ համակարգին, երբ որ ամբողջ քարոզարշավի ընթացքում դուք որոշում եք ում բռնել, ում չբռնել եւ այլն, ինչ իմաստ ունի, չարժի արդյոք էկոնոմիա անել 500 միլիոնը եւ դուք ամեն ինչ որոշեք։ Եւ հաջորդ կարեւոր ճշտումը, որ ուզում եմ անել, դուք ասել եք, որ եթե սահմանադրական մեծամասնություն չձևավորենք, կլինի աղետալի պատերազմ սեպտեմբերին։ Հիմա հարց, 3 ամսից իսկապես պատերազմ լինելու է, թե չէ, դուք գիտեք այդ հարցի պատասխանը։ Եթե լինելու է, աչք փակվի այս ամբողջ բաների վրա, բոլորի ձայնը միանգամից զրո դարձնենք, որպեսզի չլինի պատերազմ։ Շնորհակալություն։ Բարեբախտաբար ընտրությունները տեղի են ունեցել ոչ միայն այն տեղամասում, որտեղ դուք եք գտնվում, ամբողջ աշխարհում, ժողովրդավարական երկրներում հատկապես, դա սովորական պրակտիկա է, որովհետև կան հարցումներ, կան ընթացիկ քվեարկության հաշվարկներ, կան տեսակարար կշիռներ եւ ի վերջո կան բազմաթիվ ընտրական տեղամասեր, որտեղ արդյունքները ամփոփված են եւ կան բանաձևեր, թե ինչքան կարող է իջնել ընտրական տոկոս։ Մենք հələ իջնելու էլի տեղ ունեինք, որպեսզի էլի ունենք, որպեսզի հաղթենք, որպեսզի արձանագրենք, որ միանշանակ ընտրությունները հաղթել ենք եւ ցանկացած ժողովրդավարական երկրում նման հայտարարություններ դուք կտեսնեք եւ ոչ մի տեղ չեք լսի հարցեր, թե բա ինչի համար է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նրա համար է, որ իր արդյունքներով կամ հաստատի կամ հերքի քաղաքական գործիչների արած հայտարարությունները։ Պատերազմի, քանի մենք խաղաղության օրակարգը հետևողականորեն շարունակելու ենք եւ սպասարկելու ենք բոլոր հնարավոր միջոցներով եւ պատերազմ չի լինելու, լինելու է խաղաղություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Հայկական ժամանակ։ Պարոն վարչապետ, քանի որ քաղաքացիական պայմանագիրը այնուամենայնիվ սահմանադրական մեծամասնություն չստացավ, հիմա սահմանադրությունը փոխելու հարցը դուրս է գալիս օրակարգից, թե այլ տարբերակներ կան հանրաքվե անցկացնելու։ Մենք կդիտարկենք, կքննարկենք իրավիճակը եւ կգանք հետեւությունների։ Հաջորդ հարցը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սահմանադրությունը փոխելու հետ կապված արդյոք իշխանությունը դիտարկում է ստորագրահավաքով դա կազմակերպել, եթե չեմ սխալվում 300,000 ստորագրության դեպքում կարելի է հարցը դնել հանրաքվեի, եւ դուք ընդդիմադիրների հետ կապված նշել էիք, որ փետրվար ամսին նշել էիք, որ ընտրություններից հետո նրանց էջը փակված է լինելու, քրեաօլիգարխիկ գնահատականն էիք տալիս, նախկին նախագահները քաղաքականությամբ չեն զբաղվում, փաստորեն սա էլ չկարողացաք անել, ինչպես կմեկնաբանեք։ Ո՞վ ասում չկարողացանք, ես թույլ տվեք պատասխանատու ասեմ, որ այդ էջը փակված է։ Սասունցի Դավիթ էպոսը հիշում եք, որ Սասունցի Դավիթ էպոսը հիշում եք, որ ասում է հələ մի հատ քեզ թափ տու, որ մի հատ իրենց թափ տան, մեծ կտոր ականջն է մնանում եւ արդեն մնացել է։ Սամվել Կարապետյանը երկրորդ ուժն է, Քոչարյանը խմբակցություն ունի, Գագիկ Ծառուկյանը։ Ինչ անենք։ Բանի նման, ասենք, ցանկացած հանգուցյալ ունի տապանաքար։ Շնորհակալություն, Արմատ։ Պարոն Փաշինյան, այստեղ ճեպազրույցներից մի քանիսի ժամանակ դուք դիմել եք լրագրողներին, ասացիք, եթե դուք չընտրվեք, մեր ծնոտները, լրագրողների ծնոտները գուցե չեն պոկվի, բայց գործազուրկ կդառնան։ Ձեր դեռ ընտրությունները երկրորդ անգամ չընտրվելուց առաջ, երրորդ անգամ, բայց ձեր կառավարության ժամանակ ձեր ազգային անվտանգության ծառայությունը եւ ձեր քննչական կոմիտեն քաղաքական մոտիվներով մտել են Արմատ Մեդիա, կապարակ կնքել են դռները, մինչ այդ առգրավել տեխնիկան, մեր համակարգիչները, աշխատակիցների անձնական հեռախոսները, ստացվում է ձեր ժողովրդավարության բաստիոնում ընտրություններից 2 օր առաջ մեդիային փակել են, դարձրել եք գործազուրկ։ Ինչ կասեք այս մասին։ Ես ինչպես նախկինում ասացի, բացարձակապես տեղյակ չեմ, թե ինչի մասին եք խոսում։ Դուք Արմատ Մեդիայից եք։ Համենայն դեպս ուրախ եմ, որ ողջ առողջ եք եւ ինձ հարց եք տալիս, այդ նշանակում է, որ այդքան էլ փակված չեք։ Բա ոնց են ձեզ թողե մտնեք այս շենք։ Եթե տենց միտումը լիներ, կասեին դուք ընդհանրապես չկաք, ինչ եք, իրավունք չունեք մտնեք այս տարածք։ Դուք եթե ուրեմն եթե արվել է գործողություն, ուրեմն դրա իրավական հիմքը եղել է, որովհետև նաև այդ թվում մենք այսօր հիբրիդային սպառնալիքների հետ ենք առնչվում եւ ֆեյքերի ֆաբրիկաներ կան Հայաստանի Հանրապետությունում եւ իրավապահները պարտավոր են այդ թվում ֆեյքերի ֆաբրիկաները հայտնաբերելու ուղղությամբ ջանքեր գործադրել։ Րոպե, մեզ մեղադրում են ընտրակաշառք բաժանելու եւ հավաքներին նյութապես շահագրգռել մեզ խմբագրությունը։ Ամեն դեպքում քվեարկության օրն էլ ինձ հարցրեցին, անկեղծ ասեմ, չեմ հասցրել նույնիսկ տեղեկանալ, թե ինչի մասին է խոսքը։ Հարգելի Ամարյան, շնորհակալություն։ Ոչ, չեմ տեղեկացել։ Չեմ տեղեկացել։ Եվրոմեդիա եւ հաջորդ հարցը։ Այդ ձեր շարժուձևը արդեն իսկ դրա մասին է, որ ժողովրդավարության բաստիոնը, որտեւ ինչ որ այն էս էլ է ժողովրդավարության բաստիոն, որ այդ ամեն ինչ ինչ որ ասում եք, հենց դրա մասին է։ Ինչի ոչ ժողովուրդ, էս էլ է դրա վկայություն։ Էս էլ է դրա մասին։ Էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին։ Չի, այն ժամ համեցեք։ Պարոն Փաշինյան, հարցս էլի ընտրությունների արդյունքներին է վերաբերվում։ Փաստորեն, վերահաշվարկի արդյունքում, ամեն դեպքում այս պահի դրությամբ կարծես պատկերը փոխվում է, ինչպես հայտնում են, Բարգավաճ Հայաստանը կարծես մտնում է խորհրդարան։ Հիմա այս ամենից դատելով կարող ենք եզրակացնել եւ ընդունում եք, որ ամեն դեպքում այնպիսի խախտումներ կամ, ինչպես կուզեք, թերություններ են, հա, եղել, որի արդյունքում մի խոշոր ուժ, հա, որ պետք է մտներ խորհրդարան, չի մտնում, սա փաստում է տեղ ունեցած կամ թերացում է կամ խախտումների մասին տեղեկություններ մամուլում հրապարակվեց, նաև ձեր նախկին թիմակից, այսպես հարցազրույց հետ ասաց, որ դուք ընտրություններից առաջ փորձել եք ընդդիմադիրներին այսպես առաջարկ ներկայացնել գործարքի գնան, կա նման բան թե ոչ, ինչպես կմեկնաբանեք, եղել է առաջարկ թե ոչ, եւ մի հարց էլ տեղեկություն կա, որ ընտրություններից հետո ձեր առաջին այցը նախատեսվում է Ռուսաստանի Դաշնություն, սրա հետ կապված ինչ որ պայմանավորվածություն կա թե ոչ, եթե այո, ինչ օրակարգով։ Ընդհանրապես այդ որ ասում են առաջարկել են գործարք, թող ասեն ովում, ովում, ան Գագիկ Ծառուկյանին ասենք, որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Այսինքն Գագիկ Ծառուկյանը ամբողջ կյանքում բացի գործարքից ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որփի նման ընկել է աշխարհի աշխարհ տարբեր տեղերում գործարք է բան արել, փնտրել, գտել, հետո պարզվել է ընդամենը իրան բան են արել, հավաքագրել են, ինքը դրանից տեղյակ էլ չի։ Ասենք ով է ում գործարք առաջարկել։ Իսկ Գագիկ Ծառուկյանին, Գագիկ Ծառուկյանը կխնդրի, որ ես գործարք, ստոյկա կտա Գագիկ Ծառուկյանը, Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա, որ ես գործարք առաջարկեմ իրան։ Այդ ինչի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է խախտումներին, ուրեմն ես գիտեմ մի բան, քաղաքացիական պայմանագիրը ստացել է 100%-ով օրգանիկ քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե, առնվազն մինչև այն շեմը, որը պետքա կարող է իրանց տնեցիներին փող չեն տվել, չնայած էդ էլ եմ կասկածում։ Կարծում եմ, դե իրանց տնեցիները փողի նույնիսկ զավակներին մեծ բան էր, չէ, բաժնետերեր, բաժնեմասեր ընտրություններից առաջ փոխանցվեց, թերևս մտավախություն ունենալով նրանք կքվեարկեն, թե չեն քվեարկի։ Առանց փողի նրանց օգտին ոչ մեկ չի քվեարկել։ Ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ։ Նրանք շեմի խախտումներ, այո, եղել են, որոնք ազդել են ընտրությունների արդյունքների վրա, որովհետև այդ իրեք ուժը ընտրությունների խորհրդարան մտնելու շեմը պետքա չհաղթահարեն։ Հիմա էլ քննարկում են, ասում են մանդատները վերցնենք, թե չվերցնենք։ Անկեղծ ասած, եթե չվերցնեն, գոնե 100% լեգիտիմ խորհրդարան կունենանք։ Թե չէ, տենց ստիպված ենք լինելու տեսնել խորհրդարանի ամբիոններին փողի կալոդներ փռած, որոնք որևէ այլ քաղաքական արժեք չունեն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Վիրավորում են բոլոր ընտրակաշառքի մեջ, վիրավորում են բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ընդդիմադիր հայացքներ ունեն եւ այլ ուժերին եւ Ռուսաստան այցելած։ Իրանք կարող են արտահայտվել այդ առումով, իրանք կարող են արտահայտվել այդ առումով, բայց էլի եմ ասում, նրանք չեն ստացել, նրանք չեն անցել շեմը, նրանք անցել են փողի շեմը։ Եվ էլի եմ ասում, մեր դատաիրավական համակարգը պետք է պատասխան տա։ Եվ ես չեմ այս ընտրություններում ընտրակաշառքի մեջ բռնված ցանկացած ոք մինչև հաջորդ ընտրությունների արդյունքները ամփոփելը պիտի բանտում լինի։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է ընդդեմ պետության եւ պետությունը պետք է արձագանքի։ Սա շատ հստակ է։ Որևէ մեկը, որ բռնվել է 2031 թվականի ընտրությունների անպաշտոնական ամփոփման օրը պիտի լինի բանտում։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է Հայաստանի Հանրապետության դեմ։ Ու Հայաստանի Հանրապետությունը պիտի միջոցներ ձեռնարկի այդ մաֆիան արմատախիլ անելու ուղղությամբ, որովհետև պիտի պատասխան տան։ Ինչ է նշանակում, ասենք, բռնել, արդարացնել Գագիկ Ծառուկյանին ընտրակաշառքի գործով։ Որևէ մեկ ուզում ասի, որ որևէ մեկը Գագիկ Ծառուկյանին ձրի բռնել է, արդարացրել է։ Էս ինչ ընդհանրապես ձև է։ Շնորհակալություն հարցի Բայց ձրի է արել, թող ես համակարգին եմ մեղադրում կոռումպացված լինելու մեջ, կոռումպացված լինելու մեջ։ Այո, կոռումպացվածները ցանկացած հարց այսօր կարան լուծեն դատական համակարգում, ցանկացած հարց։ Պարոն վարչապետ, Ռուսաստան այցի մասով դեռ պատասխանել եք ընտրությունների գիշերը։ Այս այցերը կնայենք ըստ պլանի կառաջարկենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը հրապարակ։ Պարոն Փաշինյան, երևի շարունակեմ այն հարցը, որը տվեցի։ Պարոն Փաշինյան, ստացվում է, որ դուք այստեղ վարչապետի պաշտոն ունենալով հրահանգ եք տալիս ուղիղ դատավորներին։ Օրինակ, տասնյակներով բանտում պահել Ծառուկյանին, Սամվել Կարապետյանին, Քոչարյանին։ Սա ուղղակի ճնշում չէ արդյոք դատական համակարգի վրա, դատավորների վրա, կամ ասում եք ընտրակաշառք տվողները պետք է մնան բանտում։ Ինչու եք խախտում կամ հստակ ասում եք ընտրակաշառք տվողներ։ Նրանք ենթադրյալ կաշառք տվողներ են, մարդկանց անմեղության կանխավարկած գոյություն ունի եւ շատ հնարավոր է, որ օրինակ, երբ դատաքննություն ավարտվի, այդ մարդիկ արդարացվեն, անմեղ ճանաչվեն, այդ դեպքում նրանցից դուք պատրաստ եք ներողություն խնդրել եւ այսպես ուղիղ դատավորներին հրահանգել, որ պետք է անցկացնեն բանտում։ Գուցե նաև գնում են խափանման միջոց, օրինակ, տալիս են տնային կալանքը, ինչի հենց բանտային կալանքը։ Այս հարցին կցանկանայի պատասխանել եւ պատասխանեիք եւ այս օրերին կարող եք թվով նշել այն ապրանքները, որոնք Ռուսաստան չեն ներկրվել, մերժվել են, դրանց թիվը ինչքան են եւ որ երկրներ են կոնկրետ դրանք արտահանվել, օրինակ ասում եք ծաղիկը պետք է Մերձբալթյան երկրներ արտահանվեն, բայց մենք տեսանք, որ Սիթիումը, Երևան Սիթիում է վաճառվում, Ելակն է ժամ վաճառվում, այս մասով ինձ թվում է մեր բազմաթիվ հայրենակիցներ կուզեն լսել պատասխանը։ Իսկ բազմաթիվ հայրենակիցներ ուրախ են, որ էժան ծաղիկը էժանացել է եւ Հայաստանի ծաղիկը հասանելիություն է ստացել աշխարհի ամենամեծ ծաղկի վաճառքի պլատֆորմին Նիդերլանդներում։ Այսինքն, որ ծաղիկ արտադրողը տեղ հասանելիություն ունի, ինքը ընկել է ծաղկային դրախտ։ Եւ Նիդերլանդների վարչապետը ինձ անձամբ գրել է, որ բոլոր հնարավոր ձևերով կաջակցեն, որպեսզի Հայաստանի ծաղիկ արտադրողները այդ շուկային եւ պլատֆորմին հասանելիություն ստանան։ Եւ ես առաջին հարցի վերաբերյալ ես ասում եմ որպես ժողովրդի հետ լայնորեն շփված մարդ եւ ժողովրդի լեգիտիմ ներկայացուցիչ։ Հանրության համբերությունը արդեն էլ տեղ ու սահման չունի։ Տեղ ու սահման չունի, որովհետեւ պետք է լինի էդ էլ կանենք։ Պետք է լինի էդ էլ կանենք։ Այդ դատական համակարգ հետ տերովին տերնատարել անտերին գելը, այդ ես չեմ թույլ տալու տենց բան։ Չեմ թույլ տալու։ Ես ասում եմ, թող բոլորը իրենց հաշիվ տան ինչով են զբաղված։ Պատժ բոլոր կաշառակեր դատավորները հատ-հատ բռնվելու են եւ դատվելու են։ Անունները ըստ քրեական գործերի կհրապարակվեն, երբ որ լինեն տենց գործեր։ Շնորհակալություն հարցի համար, հաջորդ հարցը Վահե Մակարյան։ Շնորհակալություն հարգելի հրապարակ։ Ես թույլ չեմ տա վերածել երկխոսության։ Շնորհակալություն Վահե Մակարյան։ Չեք հավատա, բայց եկել եմ ասեմ շնորհավոր, բայց Պուտինի անունից իր փոխարեն, որովհետև բոլոր երկրների ղեկավարները շնորհավորեցին, Պուտինը չշնորհավորեց։ Սա ինչով եք բացատրում, արդյոք հայ-ռուսական այս նախընտրական շրջանում առաջացած լարվածությունն է առիթը եւ արդյոք սպասում եք Վլադիմիր Պուտինի շնորհավորանքին եւ այս կոնտեքստում շատերի կարծիքով չնայած լարվածությանը, բայց Ռուսաստանը եւ անձամբ Պուտինը շատ մեծ լավություն արեց ձեզ, այսպես հակառուսական տրամադրություններ գեներացնելով, որպեսզի ձեր ընտրողները կամ նրանք, որոնք որ այդքան էլ չհակված չէին ձեզ ընտրել, Ռուսաստանի ահից եւ ռուսի լծի տակից դուրս գալու այսպես զայրույթից բորբոքված գնան եւ ձեզ ձայն տան, որ դուրս գան ռուսական լծից։ Արդյոք մենք ռուսական լծի տակ ենք եւ հիմա դուրս գալու ենք, թե ոչ։ Մեկ էլ մանդատների հետ կապված, հիմա եթե ընդդիմությունը չվերցնի մանդատները, դուք ասացիք շատ լավ կլինի, բայց երեկ Ալեն Սիմոնյանը կարծես համոզում էր, որ եկեք նստեք, աշխատենք, նույնիսկ կարծեմ փոխխոսնակի պաշտոն էր խոստանում եւ այլն։ Հիմա պետք է վերցնեն այս ձեզ մանդատները, ձեր գնահատմամբ կաշառքով ձեռք բերած մանդատները, թե չպետք է վերցնեն, եւ եթե չեն վերցնում, արդյոք դուք կդիմեք սահմանադրական դատարան, որովհետեւ այդպիսի խոսակցություն էլ կար, ՍԴ կամ այլ գործընթացների, որպեսզի այդ մանդատները հասնեն այլ քաղաքական ուժերի, օրինակ մյուս երրորդ, չորրորդ, հինգերորդ ուժերին, որոնք այդ մանդատին չեն արժանացել։ Ու մի բան էլ սենց էս լարված էս ձեր բաների հետ կապված։ Թվում էր, թե այս լարված շրջանը որ անցնի, դուք պետք է հանրային համերաշխության գնաք, բայց էլ ավելի խիստ ու ագրեսիվ տոնով եք սպառնում բոլորին նստեցնել, էլի հրահանգ եք տալիս գործընկերներս ասացին, ի վերջո մենք հանրային համերաշխություն ունենալու ենք, հասկացանք, լրագրողներին սպառնում են, ինձ ամեն օր սպառնում են, պատգամավորներին սպառնում են, քաղաքական գործիչներին սպառնում են, հասկացանք, հասկացանք։ Ձեզնից չի երևում, որ ձեզ սպառնում են, պարոն։ Հələ նամակներս անեմ ցույց տամ։ Որովհետև ինչ վերաբերվում է, դուք համոզված եմ կամ համոզված չեմ, լավ։ Հանրապետության հրապարակի մեր ամփոփիչ հանրահավաքում եղել եք եւ իմ ելույթը լսել եք, կամ եթե չեք եղել, կամ եթե չեք լսել, լսեք, կամ եթե չեք ուզում լսեք, հարցրեք։ Ինչ որ այնտեղ ասել եմ, այդ հանրային համերաշխությունը, այսինքն ընտրություններն ավարտվեցին, մոռացանք ինչ ենք ասել։ Ոչ, ոչ, չմոռացանք։ Եվ հանրային համերաշխությունը հնարավոր է միայն այդ եռագլուխին Հայաստանից արմատախիլ անելու ձևով։ Եվ ինչ մենք մարդասպան չենք, որ տանք սպանենք։ Մենք պետություն ենք եւ ասել եմ, որ պետությունը մնալու է կոկորտներին եւ պետությունը պետք է մնա կոկորտներին։ Եվ դա է տեղի ունենալու։ Ինչ վերաբերվում է իրանց մանդատ վերցնել չվերցնելու հարցին, սկզբունքորեն իրանք մանդատ չունեն էլ որ վերցնեն։ Հա մնացած իրանց որոշման դաշտն է։ Եթե ասում եմ, եթե որոշեն չվերցնեն, գոնե այդքանով ազնիվ կլինեն, որ կունենանք մաքուր լեգիտիմ խորհրդարան։ Դե չէ գալու են իրանց ընտրակաշառքի գարշահոտը տարածեն խորհրդարանի դահլիճով մեկ։ Ինչի պետք է ազդվի։ Պարոն Մակարյան, ձեր հարցը։ Խորհրդարանի գործունեության համար անհրաժեշտ է մի բան՝ քվորում, ուրիշ բան անհրաժեշտ չի։ Պուտինի մասով, դե հա, ինչ չի շնորհավորել, հույս ունենանք կշնորհավորի։ Շնորհակալ եմ աջակցության համար, եթե աջակցել։ Շնորհակալություն և հաջորդ հարցը Ազատություն։ Մեկ հարց։ Պարոն վարչապետ, նախ դուք ասացիք Ռուսաստան այցը ըստ պլանի, հայտարարել էիք, որ ընտրություններից երկու շաբաթ կամ հունիսի կեսերին, արդեն ապրիլին պայմանավորվել եք այդ հանդիպման մասին, սա այս հանդիպումը ուժի մեջ է, թե ոչ։ ՀԱՊԿ-ի հետ կապված դուք ասացիք, ի գիտություն կընդունեք այն հնարավոր սցենարը, որը կարող է այնտեղ որոշվել։ Ես ուզում եմ ճշտել, Հայաստանը շարունակելու է չվճարել այդ անդամավճարները, այսինքն առնվազն այս փուլում իրենք դրա հետ կապված խնդիր ունեն և համարում են, որ այդ ընդհանուր բյուջեի նկատմամբ պարտավորությունները Հայաստանը չի կատարում։ Հայաստանը շարունակելու է այս դիրքորոշումը պահել, թե հնարավոր է վերանայեք և սկսեք վճարել։ Ուզում եմ հարցնել նաև մի նաև ներքաղաքական կառավարության կազմի հետ կապված, ասացիք, մեծ փոփոխություններ ըստ էության չեն լինի։ Փոքր փոփոխությունների մասով կարող եք ինչ-որ բաներ հանրայնացնել, օրինակ, կառավարության կազմում կարող են լինել, չգիտեմ, ընդդիմախոսներ, ձեր ինչ-որ պաշտոններ զբաղեցնեն կամ անկուսակցականների շարքերը մեծանան, նոր ներգրավումներ լինեն, կարող եք ինչ-որ կոնկրետ բաներ կան, որ այս պահին կարող եք հանրայնացնել։ Ոչ, բայց ես լավ չեմ հասկանում, կառավարությունում, կառավարության կազմում կարող են լինել ընդդիմախոսներ։ Այսինքն կառավարության կազմում չկա քննարկում։ Քննարկում չկա, որովհետև, ինչպես և ասել եմ, քաղաքական իրադրությունը ակնհայտ է, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միայնակ կարող է ձևավորել կառավարություն և կձևավորի կառավարություն։ Եթե կլինեն համագործակցության ոչ մի առաջարկից, մենք չենք հրաժարվի, բայց համագործակցությունը նախարար նշանակելը չի, կամ առնվազն միայն նախարար նշանակելը չի, կամ որևէ պաշտոնի նշանակելը չի, բայց որևէ պաշտոն, մենք երբեք համագործակցությունից սկզբունքները կիսող ուժերի հետ չենք հրաժարվել, բայց ձևաչափերը, այս պահին տենց քննարկում գոնե չկա, ես չեմ ուզում խոսել բաների մասին, որը չկա, բայց հիմա եթե կարող է ինչ-որ առաջարկ լինի, այ ճիշտ ոչ թե առաջարկ, այլ նախագիծ լինի, որ առաջարկվի իրար հետ անել և դա հետաքրքրություն առաջացնի, անենք։ Նկատի ունեմ, չեմ բացառում ոչ մի բան, բայց չկա նման բանի նախադրյալ այս պահին չկա։ Բայց մենք ընդհանրապես, անկախ նրանից կառավարությունը նշանակված է, նշանակված չի, համագործակցությունից չենք հրաժարվի։ Ինչ վերաբերվում է այցի, այցերի հետ կապված եղել է ըմբռնում, բայց այ պետք է հրավեր լինի, որ գնամ։ Երբ որ հրավեր կլինի, կգնամ։ Այսինքն չեմ մերժի հրավերը, այդ հաստատ։ ՀԱՊԿ-ի մասով ոչ, չենք պատրաստվում որևէ բան փոխել։ Սա նշանակում է, որ ձեզ չի մտահոգում այն հնարավոր հեռանկարը։ Այո, դա է նշանակում։ Հայաստանի հեռացնելը։ Այո, դա է նշանակում։ Այդպես չի եղել։ Տելեգրամյան Հա, ոչինչ, բայց ինձ չի մտահոգում։ Ամեն դեպքում հայտարարությունը այդպես չի եղել։ Բայց ինձ մեկը չի մտահոգում։ Շնորհակալություն, հաջորդ հարցը շատ։ Պարոն վարչապետ, մի քանի անգամ նշել եք, որ նոր սահմանադրություն ունենալը Հայաստանի ներքին գործն է և օրեր առաջ կրկին Բաքվից նման թեզեր հնչեցին։ Այդուհանդերձ, այդ գործընթացի ձգձգումը ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ խաղաղության վերջնական պայմանագրի այդ ստորագրման վրա կամ սահմանազատման ընթացքի։ Շնորհակալություն։ Սահմանազատման ընթացքի հետ կապված ամբողջ իրավական պրոցեսները ամփոփված են և Հայաստանում և Ադրբեջանում ունեն պարտադիր իրավական ուժ։ Հիմա մենք պետք է կենտրոնանանք տրիպ ճանապարհի իրագործման վրա։ Ուրեմն, այսինքն, խաղաղության ինստիտուցիոնալացման տարբերակներից մեկը այն է, որ տրիպ ճանապարհը, երկաթուղին, ճանապարհը, գազամուղ, եթե լինի գազամուղ և նավթամուղ։ Այսինքն, ես հստակ գիտեմ երեք բան, որ լինելու է. երկաթուղի, ավտոճանապարհ, էլեկտրահաղորդման գծեր։ Այդ այս երեքը վստահ եմ, որ լինելու է 100%-ով։ Այն երկուսը ինչի վստահ չեմ, որովհետև ռեսուրսների կենտրոնացման և խողովակ մղելու թեմաներ կան, որով պետք է մեր գործընկերները ավելի շատ, քան թե մենք զբաղվենք։ Այս երեքի իրագործումը, այդ արդեն խաղաղությունն է։ Պատկերացրեք, մենք Ադրբեջանով ենք գնում գալիս, Ադրբեջանը Հայաստանի տարածքով է գնում գալիս, գնացքները անցնում գնում են եւ այլն եւ այլն, դա խաղաղություն է։ Եվ իհարկե մենք շարունակելու ենք աշխատանքը խաղաղության համաձայնագրի ստորագրման եւ վավերացման ուղղությամբ եւ մյուս հարցերի ուղղությամբ, իմիջիայլոց։ Մենք չենք մոռացել անազատության մեջ գտնվող մեր հայրենակիցների հետ կապված խնդիրները, մենք չենք մոռացել անհետ կորած մեր եղբայրների հետ կապված խնդիրները, Ադրբեջանն էլ ունի անհետ կորածների հետ կապված խնդիրներ։ Մենք պատկերացնում ենք, որ այս հարցերը համագործակցությամբ պետք է լուծել, որովհետև ադրբեջանցի գտնվելու վայրը անհայտ անձանց իրենք միայնակ չեն կարող առանց մեր աջակցության հայտնաբերել, մենք էլ չենք կարող առանց իրենց աջակցության հայտնաբերել։ Եվ այստեղ համագործակցությունը նաև ոչ միայն խաղաղության ինստիտուցիոնալացման, այլև ընդհանրապես այդ ծանր և հակամարտության էջը փակելու շատ կարևոր մի փուլ է, որտեղ մենք շահագրգռված ենք։ Մենք է այդ տպավորությունը, երբեմն տպավորությունը, թե ասենք գոնե մեր մասով մենք ինչ որ բաներ գիտենք, չենք ասում, շատ շատ դժվար է, ժամանակներ են անցել եւ այլն, շատ դժվար է երբեմն, բայց մենք պետք է գնանք լիարժեք համատեղ աշխատանքով այդ բոլոր խնդիրները լուծենք։ Սահմանազատումն է պետք է տեղի ունենա։ Էլ չեմ ասում երկկողմ առևտուրը, որը զարգանում է եւ որը նաեւ խաղաղության շատ կարեւոր հենասյուն է։ Եւ ես հույս ունեմ, որ այդ ուղղություն, ոչ թե հույս ունեմ, համոզված եմ, որ այդ ուղղությունը կզարգանա։ Նկատի ունեմ, մենք ճկուն պետք է ալնենք, այնպես չի, որ այ մի հարց կա, ամեն ինչ կախված է մի հարցի հետ։ Իհարկե, հնարավորինս լայն ճակատով ինստիտուցիոնալացումը լավ է, եւ մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Շնորհակալություն, Արմենպրես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մեր հարցազրույցների ընթացքում դուք նաև անդրադարձել եք հայկական ապրանքների եվրոպական չափանիշներին համապատասխանեցմանը։ Այսօր հուսադրող է, որ փաստորեն ունենք տենդենսներ, երբ հայկական արտադրանքը որոշակիորեն արտահանվում է Եվրոպական Միության երկրներ, որքանով են դրանք համապատասխանում չափանիշներին և արդյոք սա սիմվոլիկ չէ, այլ կարող է լինել շարունակական և գնալով ընդլայնվել։ Երկրորդ հարցս վերաբերում է գազի գնի թանկացման հավանականությանը, դա հավանական եք համարում, թե ոչ, և թանկանալու դեպքում ունենք համապատասխան ծրագրեր, միջոցառումներ այլընտրանքի առումով։ Գիտեք, ես կառավարության նիստում այսօր էլ անդրադարձա, որովհետև մենք 8 տարի անդադ խոսում ենք ստանդարտների մասին, ապրանքների արտադրության ստանդարտների մասին, եւ այն ընկերությունները, որոնք այս ընթացքում մեր աջակցության ծրագրերից օգտվել են, մեր հորդորներին, խնդրանքներին ականջալուր եղել են, իրանք խնդիր չեն ունենալու, որովհետեւ իսկապես անսահմանափակ շուկաներ կան, բայց մենք դա չի նշանակում, որ ԵԱՏՄ-ի հետ մեր գործերը բան ենք անում, ամփոփում ենք կամ փակում ենք։ Նախ ԵԱՏՄ-ի շուկաներ կան, որոնք մենք նորմալ մուտք մինչև այս պահը չենք ունեցել, ոչ թե դե յուրե, այլ դե ֆակտո Ղազախստան, Ղրղզստան, հսկայական շուկաներ է, որտեղ մենք շատ սիմվոլիկ արտահանումներ ենք ունեցել տրանսպորտային սահմանափակումների պատճառով։ Հիմա Ադրբեջանով տրանսպորտային հնարավորությունը բացվել է, եւ սա նոր հնարավորություն է Հայաստան, Ղազախստան երկկողմ առևտրաշրջանառությունը, առևտուրը զարգացնելու։ Նույնն էլ վերաբերում է Ղրղզստանին։ Եվրամիության ուղղությամբ Թուրքիա, Ախալքալակ Կարս երկաթուղին բացվել է Հայաստանի համար։ Հիմա երկկողմ առևտուրը Թուրքիայի հետ դե յուրե արձանագրվել է, հիշում եք, նախկինում ուրիշ սխեմաներով էր արվում։ Այսինքն սրանք բոլորը հնարավորություններ են։ Ռուսաստանի Դաշնության հետ էլ մենք եղբայրաբար, բարեկամաբար, համբերատար կքննարկենք այնքան առանց վիճաբանությունների մեջ մտնելու, առանց բանի, առանց տենց նյարդի, հանգիստ հանդարտ, հանգիստ հանդարտ կխոսանք, կքննարկենք եւ կկարգավորենք այն հարցերը, որոնք պետք է կարգավորվեն։ Գազի գնի թանկացում մենք այդ պայմանագիր ունենք, պայմանավորվածություններ ունենք, ընդ որում երկարաժամկետ պայմանագիր եւ պայմանավորվածություններ ունենք։ Ես դժվար եմ պատկերացնում այդ պայմանագիրը, կողմը պայմանագրից ինչպես պետք է հրաժարի, դա շատ, այսինքն պայմանագրային գործելակերպ չի, Բայց ամեն դեպքում մենք բնականաբար բոլոր սցենարներն են նայում ենք, որպեսզի միշտ ենք նայել բոլոր սցենարները, որովհետև էլի եմ ասում, այս խոսակցությունները, որ ձեզ համար նորություն են, ինձ համար նորություն չեն։ Ես 8 տարի, տարին երկու անգամ այս խոսակցությունների մեջ եմ։ Եվ ԵԱՏՄ-ում են անընդհատ այս խոսակցությունները կապված սահմանափակումների հետ, ֆիտոսանիտարիայի հետ, նույն բանի հետ կապված, տեսչական այցերի հետ եւ այլն։ Այսինքն դա ԵԱՏՄ-ի ամենօրյա աշխատանքն է։ Մենք եւ ես ասում եմ, որ ընտրություններից հետո կվերադառնամ աշխատանքի։ Հիմա ԵԱՏՄ-ի աշխատանքներին լիարժեք կներգրավեմ եւ բոլոր հարցերը արդեն երկու ձևաչափերում կքննարկենք։ Շնորհակալություն, Մուզե։ Պարոն Փաշինյան, վերադառնալով կրկին շնորհավորանքին Ռուսաստանի նախագահի, ոչ միայն նրանք չեն շնորհավորում, այլ նաև Ռուսաստանից հնչում է տեսակետ, որ քաղաքական ընդդիմախոսների հանդեպ ճնշումներ են եղել եւ ընտրություններում կեղծիքներ են տեղի ունեցել։ Եթե Պուտինը չշնորհավորի ձեզ եւ չճանաչի Հայաստանի ընտրությունները, ինչ փուլ է սկսվելու հայ-ռուսական հարաբերություններում, ավելի լարվելու է հարաբերությունները։ Դուք հիմա ասում եք, որ մենք առանց նյարդի բոլոր խնդիրները Ռուսաստանի հետ քննարկելու ենք, բայց Ռուսաստանը կարծես թե պատրաստ չի առանց նյարդի եւ առանց շտապեցնելու քննարկել Հայաստանի հետ բոլոր խնդիրները։ Ինչ կլինի, օրինակ, եթե Ռուսաստանը չճանաչի ընտրությունները։ Եւ երկրորդ հարցը, դուք նախընտրական քարոզարշավի ընթացքում հայտարարեցիք, որ կգնաք ԵԱՏՄ, կնայեք ձեր գործընկերների աչքերի մեջ, փաստերը կդնեք սեղանին եւ ամեն ինչ կքննարկեք։ Ինչ փաստեր եք դնելու սեղանին եւ ինչ մտահոգությամբ եք գնալու ԵԱՏՄ։ Գիտեք, ես 8 տարուց ավել արդեն աշխատում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ գիտեմ, որ նա ռացիոնալ մարդ է, ով հենվում է փաստերի եւ փաստարկների վրա։ Եթե նրանք ունեն մտահոգություններ, այդ մտահոգությունները մենք համբերատար կփորձենք փարատել, ոչ մի խնդիր չկա եւ կշարունակենք աշխատել։ Ինչ վերաբերվում է փաստերին եւ փաստարկներին, մենք երկու ձևաչափ ունենք, որին ես եմ մասնակցում, բայց նաեւ ունենք ձևաչափեր, որ գործընկերներն են մասնակցում։ Միջկառավարական խորհրդի նիստերին ԵԱՏՄ ես եմ մասնակցում եւ բարձրագույն տնտեսական խորհրդի նիստերին եմ ես մասնակցում, այդ ձևաչափերով շարունակելու ենք մեր աշխատանքը։ Դե գիտեք, այդ ինչ նշանակում չճանաչեն ընտրությունները։ Ընտրությունները չճանաչ, նախ ինստիտուցիոնալ մակարդակով պետք է կա անկախ պետությունների համագործակցության դիտորդական առաքելություն եւ Ռուսաստանի ինստիտուցիոնալ բանը, ինստիտուցիոնալ մեխանիզմը մեր ընտրությունների հետ առնչություն ունենալու, այդ դիտորդական առաքելությունն է, դիտորդական առաքելությունը իր եզրակացությունը տվել է, ներառված է եղել նաև Ռուսաստանի Դաշնության դիտորդները։ Այսինքն մնացածը արդեն ռիտորիկայի հարց է, որը կքննարկենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Հանրային ռադիո եւ վերջին հարցը։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչպես եք պատկերացնում Գյումրիում արտահերթ ընտրությունների կազմակերպումը, եթե ձևավորված ավագանին շարունակում է իր աշխատանքը, ինչ իրավական սցենարներ կան Գյումրիում արտահերթ ընտրություններ անցկացնելու համար, եւ դիտարկել եք այն սցենարը, որ Սահմանադրական դատարանը կարող է ընդունել ընդդիմության հայտը, Հայաստան դաշինքն էր պատրաստվում դիմել Սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը Հայաստանում բարձրագույն դատական ատյանն է, այսինքն բարձր դատարանն է։ Այսինքն ես ինչ մեկնաբանեմ Սահմանադրական դատարանի գործունեությունը եւ հնարավոր որոշումները, ես չեմ կարող մեկնաբանել։ Ինչ վերաբերվում է Գյումրին, նախ ես ուրախ եմ, որ արդեն այն ինչ որ ասել եմ, Գյումրիում արդեն իրականացվում է, որովհետեւ երեկ ես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին հարցրի, ասաց, որ արդեն մի քանի փողոցների հիմնանորոգումը կամ միջին նորոգումը սկսվել է։ Անկախ ամեն ինչից, ես էլ ինչպես հայտնել եմ, ես Գյումրիում անձնական պատասխանատվություն եմ վերցնում, անկախ նրանից թիմի հարթությունում ինչ խնդիրներ ինչպես կլուծվեն, դա ուրիշ հարց է։ Այսինքն ես քաղաքական դիրքորոշում եմ արտահայտել, իրավական մնացած ընթացակարգերը արդեն պետք է նայենք։ Ես այս պահին պատրաստ չեմ կոնկրետ սցենար ներկայացնել, բայց պատրաստ եմ ներկայացնել մի սցենար, որ այնտեղ, որտեղ տեղական ինքնակառավարման մարմինը մեզ կխոչընդոտի, մենք ձև կգտնենք, շրջանցումով Գյումրին կբարեկարգենք։ Գյումրին այդպիսին չի կարող լինելու, որ դա ողբերգություն է ինձ համար անձնական եւ խայտառակություն։ որովհետեւ երբ որ Անի թաղամասում ես քարոզարշավ էի անում, ես շատ ծանր ապրումներով եմ այդտեղ քարոզարշավ արել, որովհետեւ ես իմ տեսածին ուղղակի չէի հավատում, թե ոնց կարա այնպես լինի, որ այն երկրում, որտեղ ես 8 տարի վարչապետ եմ, կարա լինի քաղաք, որ այդ վիճակում է։ Չկա երկրորդ քաղաքը հանրապետությունում, որ լինի այդ վիճակում։ Չկա պարզապես, հասկանում եք։ Էջմիածինը այդ վիճակում չի։ Նայած ինչ նկատի ունեք։ Դու նայած ինչ, չէ, ես ուրիշ բան նկատի ունեմ։ Հիմա Էջմիածնում կարող են լինել տեղեր, որտեղ ինչ որ խնդիրներ կան, բայց այնուամենայնիվ աշխատանքը եւ աշխատանքի դինամիկան դու տեսնում ես, որ ամեն այցից մի հատ էլ փոփոխություն, մի հատ էլ փողոց, մի հատ էլ նրբանցք, մի հատ էլ լույս, մի հատ էլ դուռ, մի հատ էլ պատուհան, իսկ Գյումրիում այդպես չի։ Գյումրիում ուղիղ հակառակն է։ Եվ եթե հանկարծ կառավարությունը այս ընթացքում էլ չաներ այն ինչ որ արել է, ընդհանրապես աղետի գոտին շատ մեղմ հասկացություն կլիներ Գյումրիի համար։ Բայց ես ասում եմ, որ անկախ նրանից թե, եւ ես հասկանում եմ, որ 8 տարի իմ վարչապետության օրոք քաղաքային իշխանությունները զբաղված են եղել միայն սաբոտաժով։ Ես ուրիշ բացատրություն չունեմ, որովհետեւ էլի համայնքներ կան, որտեղ կան ընդդիմադիր քաղաքապետեր։ Գնացեք նայեք, քանի միլիարդի սուբվենցիոն ծրագիր ենք մենք, միլիարդների սուբվենցիոն ծրագիր ենք մենք հաստատել։ Մենք սուբվենցիաները չենք կապել երբեք։ Մենք ասել ենք, մենք քաղաքապետի կամ վարչապետի կամ կառավարության համար չենք անում դա, մարդկանց համար ենք անում։ Ծաղկում են այդ թվում են քաղաքները, որտեղ ընդդիմադիր բաներ կան, քաղաքապետեր կան։ Բայց Գյումրիում իմ ընկալումն է նա, որ հատուկ կոռուպցիոն սաբոտաժ են արել, որ վերջում երևի մարդկանց էլ այդ լուրերը տարածեն, թե բանը, վարչապետը, չգիտեմ, սենց է, նեղված է կամ նեղացա, դա անհեթեթ է։ Եվ շնորհակալ եմ իմիջիայլոց գյումրեցիներին, որ Գյումրիում մենք 50 պլյուս, չէ, 50 պլյուս ձայն ենք ստացել։ Եվ ես շնորհակալ եմ, որ այս ուղերձները եւ պարզաբանումները առնվազն մեծամասնության կողմից ընկալվել են եւ ելի եմ ասում, ես ավելի հաճախ եմ այցելելու Գյումրի, որպեսզի աչքովս տեսնեմ, մյուս տեղերն էլ իհարկե ավելի եմ աչ։ Միջայլոց ասեմ, ես նախորդող շրջանի հետևություններից մեկը դա է, որ դուք էլ, մենք էլ պետքա պատրաստ լինենք, որ ավելի քիչ է լինելու կաբինետային աշխատանքը եւ ավելի շատ է լինելու համայնքներում, բնակավայրերում, մարդկանց հետ շփումներում աշխատանքը, եւ իմիջիայլոց դրանից էլ սկսելու ենք։ Մենք առաջիկայում կանենք մարզային այցեր, որը կլինի հետեւյալ ձևաչափով, դահլիճային շատ շրջել ենք, հիմա անհրաժեշտ է այցերը ամփոփել, բնականաբար կառավարության ներկայացուցիչներ, մարզպետներ, համայնքի ղեկավարներ, բայց նաև վարչական ղեկավարներ։ Ես ուզում եմ համաձայնեցված ցանկ ունենամ յուրաքանչյուր բնակավայրի առաջին 3, ամենահրատապ առաջին 3 խնդիրների վերաբերյալ, եւ ես ուզում եմ այդ խնդիրները ունենամ վարչական ղեկավարի ստորագրությամբ, որ ինքը հաստատի, որ դա ժողովրդի, հանրության, բնակիչների հետ քննարկման հարց է եւ դրանք բնակավայրի առաջնահերթություններն են, որովհետեւ այս ընթացքում ես եղել այլ եղանակներով փորձել եմ ճշտել այդ խնդիրը, լուծել ենք, հետո գնացել են մարդիկ ասել են սրա փոխարեն էս անեիք ավելի ճիշտ կլիներ։ Հիմա ես ուզում եմ համոզվեմ, որ բոլոր բնակավայրերը, այսպես ասած, ինձ մոտ ունեն վկայականներ, որտեղ ստորագրությամբ նշված է, որ առաջին 3 խնդիրը սրանք են։ Ընդ որում մենք աշխատելու ենք հետեւյալ մեթոդաբանությամբ։ Այդ եռյակից մի խնդիրը լուծվեց, դառան երկու նոր խնդիր, նոր խնդրով լրացնելու հնարավորությամբ։ Այսինքն 3 խնդիր ենք վերցնում։ Մեկը լուծվեց, երկուսը մնաց, մինչև այն երկուսի լուծմամբ զբաղվում ենք, եւս մի խնդրով լրացնում ենք։ Հետո այսպես հերթականությամբ այդ խնդիրները կթարմացվեն եւ կլուծվեն։ Համեն դեպս, հարգելի գործընկերներ, ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել նախորդող շրջանում մեր, ինչքան ժամանակ այս ձևաչափով մենք աշխատում ենք, եւ մի քանի ամիս մենք բնականաբար կշարունակենք, եթե դուք ուզում եք, եթե չեք ուզում, չենք շարունակի։ Կշարունակենք այս ձևաչափով աշխատանքը եւ նաեւ իհարկե հասկանում եմ, որ տարբեր իրավիճակներ են լինում, լարվածություններ են լինում, լարված երկխոսություններ են լինում, կոշտ արձագանքներ են լինում, բայց հույս ունեմ բոլորդ հասկանում եք, որ որևէ մեկի նկատմամբ որևէ անձնական հարց բնականաբար չի եղել եւ չկա եւ չի լինելու եւ բնականաբար ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ նաեւ երաշխավորում եմ Հայաստանում մամուլի ազատությունը եւ դա ինձ համար սկզբունքային հարց է։ Մենակ, հա, իմիջիայլոց ասեմ, մենք հիմա հետեւյալը կանենք, մենք համընդհանուր հայտարարագրման համակարգով նաև հնարավորություն կտանք, որ հայտարարագրող քաղաքացիները որոշում կայացնեն երեք կատեգորիա՝ հասարակական կազմակերպություններ, կուսակցություն կամ լրատվամիջոց, իրանց այդ հայտարարագրումից, որպեսզի ֆինանսավորում ուղղեն, ընդ որում սկզբից չենք անի երեքն էլ, սկզբից կանենք կամ կամ կամ, հետո արդյունքները կտեսնենք, իհարկե միջնաժամկետում կբացենք եւ եւ եւ, այսինքն կախված համընդհանուր հայտարարագրման համակարգից, որպեսզի նաև, եւ ես ընդունում եմ հետեւյալը, որ մենք պետք է կուսակցությունների գործունեության թափանցիկության խնդիրը ֆունդամենտալ լուծենք, բոլոր կուսակցությունների, ներառյալ քաղաքացիական բոլորի առանց բացառության, եւ լրատվամիջոցների ֆինանսական թափանցիկության հարցը լուծենք, բայց նաև մենք պետք է ապահովենք, որպեսզի եւ կուսակցությունները, եւ լրատվամիջոցները, եւ հասարակական կազմակերպությունները իրենց շահառուներից, այսինքն ընթերցողից, հանրությունից ֆինանսավորվելու հնարավորություն ստանան, եւ դա նաև ձեր առաջ իմ հանձնարարությունն է, որ մենք այդ մեխանիզմը կզարգացնենք։ Շնորհակալ եմ։